Բարիք եսօր, դուք դիտում եք Մոհամբան հայրեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Թբիլիսիում սպասում են ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, այցի շրջանակներում Յենս Սթոլտենբերգը կհանդիպի վարչապետի ու նախագահի հետ։ Վարչապետ Իրակլի Ղողբախիձեի հետ հանդիպումից հետո տեղի կունենա համատեղ Մամուլյասուրիս, իսկ վաղը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը կմեկնի Երևան։ Թբիլիսիում բարձր են գնահատում Յենս Սթոլտենբերգի այցը Վրաստան։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն արդեն հանդիպել է Ադրբեջանի նախագահի հետ։ Համատեղ հայտարարությունների ժամանակ Սթոլտենբերգը նշել է, որ ողջունում է Դաշինքի հետ Ադրբեջանի երկարաժամկետ համագործակցությունը և ակնկալում է գործընկերության հետագա ամրապնդում։ Նա ուշադրության է հրավիրել հարավային Կովկասում տիրող իրավիճակի վրա, ասելով, որ խաղաղությունն ու կայունությունը կարևոր են ավելի լայն մասշտաբներով։ Սթոլտենբերգը կենտրոնացել է Ուկրաինայի հարցում Ադրբեջանի դիրքորոշման վրա և տարածաշրջանի երկրներին կոչ արել ակտիվացնել իրենց աջակցությունը։ Իլհամ Ալիևն իր ելույթում էլ խոսել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին։ Այժմ Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերական գրման շրջանակներում կարծում եմ և հույս եմ հայտնում, որ մենք շատ մոտ ենք կարևոր ձեռքբերմանը։ Սա աշխարհաքաղաքական լուրջ փոփոխություն կլինի Կովկասում։ Կովկասում կհաստատվի երկար սպասված խաղաղությունը, ասել է Ալիևը։ Իշխող թիմը պատրաստվում է հաղթահարել նախագահի հերթական վետոն, խոսքը վերաբերում է ընտրական օրենսգրքին։ Խորհրդարանի իրավական հարցերով հանձնաժողովի նիստում քննարկվում է նախագահի ներկայացրած դիտողությունները։ Վրացական երազանքը չի կիսում նախագահի դիտողությունները և Սալոմե Զուրաբիշվիլու մեղադրում հակապետական գործողությունների մեջ։ Իսկ ընդդիմությունը նշված որոշումը որակում է որպես ճիշտ քայլ և քննադատում ընտրական օրենսգրքում ներկայացված փոփոխությունները։ Վրացական քաղաքական դաշտում կրկին քննարկման թեմա է այսպես կոչված վեյթինգի հարցը։ Երրորդ հատվածը և ընդդիմության մի մասն աջակցում են նշված նախաձեռնությանը և որպես պատճառ նշում արդարադատության համակարգի բարելավման անհրաժեշտությունը։ Իսկ հիշող թիմը նշում է, որ օտարերկրյա փորձագետների կողմից դատավորների բարեխղճության և ունեցվածքի ստուգումը կոպիտ միջամտություն է դատարանի գործունեությանն ու երկրի ինքնիշխանության խախտում։ Տարակարծությունը նաև դատական համակարգում։ Ոչ կոլեգիալ և սպառնալից նախաձեռնություն, որը դատարանին ենթարկելու է լուրջ փորձի։ Այսպես է գնահատում քաղաքային դատարանի դատավոր Սերգո Մեթոփիշվիլին 9 դատավորների կողմից այսպես կոչված վեյթինգի աջակցությունը Facebook-յան իրեջում։ Հայտարարության մեջ նշվում է նաև մեծ թվով դատավորներ դեմ են լինելու Վրաստանում այսպես կոչված վեյթինգի ներդրմանը բոլոր մեխանիզմներով։ Դատավոր Լևան Թևզաձեն նույնպես ներկայացրել իր անձնական դիրքորոշումն ու կենտրոնացել Ուկրաինայում ներդրված այսպես կոչված վեյթինգի բացասական արդյունքների վրա։ Լատվիայի Սեյմի Վրաստանի խորհրդանի հետ համագործակցության խմբի հանդիպումները Թբիլիսիում։ Օրենսդիրի մարմնում տեղի ունեցած քննարկմանը մասնակցել են խորհրդանի փոխնախագահ Նինո Ցիլոսանին և Վրաստան-Լատվիա խորհրդանական բարեկամության խմբի ղեկավար Բեկա Օդիշարյան։ Քննարկվել են համագործակցության տարբեր ուղղություններ, նշվել է նման քննարկումների կարևորությունը։ Հույս են հայտնել, որ Լատվիան կշարունակի աջակցել Վրաստանին ევրոինտեգրման ճանապարհին։ Առաջիկա 6 տարիներին Վլադիմիր Պուտինը կրկին կլինի Ռուսաստանի նախագահը։ Նա ընտրություններում ստացել է ձայների ավելի քան 87%-ը։ Ընտրություններից հետո Պուտինը դիմել է ժողովրդին և պատասխանել լրագրողների հարցերին։ Նրա խոսքով Ուկրաինա արևմտյան ուժեր ուղարկել է հնարավոր է հանգեցնի երրորդ աշխարհամարտին։ ՆԱՏՕ-ի զինվորները ներկայացված են Ուկրաինայում, մենք դա գիտենք, այնտեղ մենք լսում ենք ֆրանսերեն և անգլերեն խոսակցություններ։ Այս ամենում ոչ մի լավ բան չկա, հատկապես նրանց համար, քանի որ մեծ թվով կորուստներ են կրում։ Ես կցանկանայի, որ Ֆրանսիան ոչ թե հակամարտությունը սրող ու խորացնող դեր խաղար, այլ ընդհակառակը գտներ խաղաղ լուծման ճանապարհը, ասել է Վլադիմիր Պուտինը։ Ռուսաստանի նախագահ պատասխանել է նաև կեսերն ընդդեմ Պուտինի բողոքի ցույցի մասին հարցին, ասելով, որ դա տպավորված չէ և որ բողոքն իրականում օգնել է իր գործին, խրախուսելով քաղաքացիներին քվեարկել ընտրություններին։ Կարևոր չէ, թե ում օգտին են քվեարկել, դա լավ էր, բայց ինչպես ես եմ հասկանում, դա արդյունքի վրա ոչ մի ազդեցություն չի ունեցել, ասել է Պուտինը։ Լրագրողներից մեկի այն հարցին, թե արդյոք այդ ամենը նա համարում է ժողովրդավարություն, Պուտինը պատասխանել է. «Սա կյանք է»։ Ռուսաստանի նախագահը խոսել է նաև Ալեքսեյ Նավալնիի մասին։ Նրա խոսքով Նավալնուն ռուս գերիով փոխանակելու առաջարկ է եղել իր գործընկերների կողմից, ինչին ինքը կողմը եղել, սակայն նման պայմանավորվածությունը եղել է միայն այն պայմանով, որ Նավալնին չպետք է երբեք վերադառնա Ռուսաստան։ Վլադիմիր Պուտինը չի հստակեցրել, թե ում փոխար են ազատ կարձակեր Նավալնին, սակայն ասել է, որ փոխանակումը տեղի կունենար այն մարդկանց շրջանում, ովքեր արևմտյան երկրներում գտնվում են ճաղերի հետևում։
Բայց երբ նման բաներ են տեղի ունենում, դու ոչինչ չես կարող անել, դա է կյանքը, ասել է Պուտինը։ Ավելի վաղ Նավալնիի դաշնակից Մարիա Պևչիխը YouTube-յան իր էջում հրապարակված տեսանյութում հայտնել էր, որ քննարկվել է Բեռլինում Զալիմ Խան Խանգոշվիլու սպանության համար դատապարտված Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սպա Վադիմ Կրասիկովի հետ Նավալնի եւ ԱՄՆ երկու քաղաքացիների փոխանակումը։ Իսկ մինչ այդ Կրեմլի մամուլի խոսնակը լրագրողների հետ զրույցում նշել էր, որ նման պայմանավորվության մասին տեղեկություն չունի։ Ռուսաստանի բեմականացված ընտրությունները չունեն լեգիտիմություն եւ բռնապետ Պուտինը պետք է հայտնվի Հաագայի դատարանում։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Վոլոդիմիր Զելենսկին իր ամենօրյա տեսակարգում ասել է, որ Պուտինը պարզապես հիվանդ է իշխանությամբ ու անում է ամեն ինչ, որպեսզի իր ողջ կյանքում լինի կառավարիչ։ Չկա չարիք, որը նա չկարողանա անել իր անձնական իշխանությունը երկարացնելու համար։ Այն ինչ անում է Ռուսաստանն Ուկրաինայում ներգրաված տարածներում հանցագործություն է եւ միակ բանը, որից Պուտինը վախենում է, դա արդարադատությունն է, ասել է Վոլոդիմիր Զելենսկին։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական խորհրդակցությունների համակարգող Ջորջ Քիմբին անդրադարձել է Ռուսաստանում տեղի ունեցած նախագահական ընտրություններին։ Այս մասին հայտնում է BBC-ն։ Ընտրություններն ակնհայտորեն ազատ եւ արդար չէին, հաշվի առնելով, որ Պուտինը բանտարկել է քաղաքական հակառակորդներին եւ չի թույլ տվել մյուսներին քվեարկել իր դեմ, նշել է Ջոն Քիմբը։ Իսրայելի պաշտպանության ուժերը ռազմական գործողություն են իրականացնում Գազայի Ալ-Շիֆա հիվանդանոցում։ Այս մասին հայտնում են պաշտպանական ուժերը։ Հայտարարության մեջ նշված է, որ Համասն օգտագործում է նշված հիվանդանոցն հաբեկչական գործողություններ իրականացնելու համար, ինչպես նաև ըստ պաշտպանության ուժերի Համասն Ալ-Շիֆա հիվանդանոցից կրակ է բացել իսրայելի անվտանգության ուժերի ուղությամբ։ Դրան հաջորդել է պատասխան կրակը եւ հարցակում նահաբեկիչների վրա։ Եվրահանձն ժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ Գազայի բնակիչները սովի վտանգի եզրին են եւ որ Իսրայելի ու Համասի միջեւ անհրաժեշտ է շուտափույթ հրադադարի մասին համաձայնագիր կնքել։ Այս մասին Եվրահանձն ժողովի նախագահը խոսել է Եգիպտոս կատարածայցի ժամանակ։ Ըստ Ուրսուլա ֆոն դեր Լայենի, Գազայի բնակիչները սովի վտանգի տակ են անկախ ամեն ինչից։ Կարևորը նաեւ համաձայնություն ձեռք բերել հրադադարի շուրջ, որը թույլ կտա ազատ արձակել պատանդներին եւ ավելի շատ մարդասիրական օգնություն հասցնել Գազա։ Կայացել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի եւ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հեռախոսազրույցը։ Այս մասին հայտարարել է Օլաֆ Շոլցը, նշելով, որ եւս մեկ անգամ կոչ արել դադարեցնել կրակը եւ Նեթանյահուին ասել, որ անհրաժեշտություն կամ մարդասիրական օգնություն տրամադրել Գազայում ապրող մարդկանց։ Շոլցը եւս մեկ անգամ ընդգծել է այն հարցերը, որոնք կարևոր են բոլորի համար, այդ թվում հաշվի առնելով Գազայի 1 միլիոն 500 000 խաղաղ բնակիչներին, երեխաներին ու մեծահասակներին, ովքեր պարզապես հուսահատ են եւ որ նրանց կյանքի համար պատասխանատվություն է կրում ռազմական գործողությունն իրականացնողը։ Եվ վերջում Թումանյանն ու Վրաստանը նշված խորագրի ներքո մարտի 16-ին վիրահայոց թեմի Հովհաննես Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոնում կայացել է գրական գեղարվեստական միջոցառում։ Դրա նպատակն էր վերհիշել հայ-վրաց բարեկամության էջերը, որոնք նշանավորվել են հայ մեծ բանաստեղծի անմահ գործերով։ Բանախոսներն էին Վրաստանի գրողների միության նախագահ Մակվալա Գոնաշվիլին, Թբիլիսի Իվանե Ջավախիշվիլի անվան պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան Նիկո Ջավախիշվիլին, Հովհաննես Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոնի էքսկուսավար Գոհար Մազմանյանը, ուսուցչի տան աշխատակցուհի Կարինե Մանուկյանը եւ հայագետ Նաթիա Չանթլաձեն։ Նրանք իրենց ելույթներում կարևորել են Ներսիսյան հոգևոր դպրոցում Հովհաննես Թումանյանի սովորելու տարիները, հայ եւ վրաց ստեղծագործողների թարգմանությունները, 1918 թվականին Թբիլիսիի պետական համալսարանի բացման տարիներին ունեցած ավանդը։ Միջոցառումն ավարտվել է Սադնովյան ստեղծագործությունների հայերեն ու վրացերեն կատարումներով։ Կարծում եմ, որ այն բոլոր ելույթները, որոնք հնչեցին վրացերեն, նստած թե ուսանողներին, թե աշակերտներին, թե մեծերին մեծ բավականություն պատճառեցին, որովհետև բոլոր ելույթներում այն շերտերն էին ամփոփված, որոնք կապված էին Հովհաննես Թումանյան երիտասարդ Թումանյանի հետ մինչև նրա մահը։ Շատ հետաքրքիր էր հենց այդ առումով եւ կարծում եմ, որ շատ-շատերը շատ բան իմացան եւ սովորեցին, ինչպես պետք է ընկերություն անել, բարեկամություն անել, հատկապես եթե դու բնակվում ես Վրաստանում։
Այսօր Հովհաննես Թումանյանի տանը նշանակալից իրադարձություն էր, կարծում եմ, որ նման միջոցառումները պետք է հաճախակի լինեն, քանի որ Հովհաննեսի տունը որպես մարդկանց միջև բարեկամության անկեղծ սիրո խորհրդանիշ միշտ պետք է բարության աղբյուր լինի, և ուրախ եմ, որ Հովհաննես Թումանյանի գրքերից մեկի հեղինակն եմ, նրա բանաստեղծությունների թարգմանիչը։ Այժմ միամար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, եղեք առողջ, չշխարինելը խաղաղություն, շնորհակալություն ուշադրության համար։